Զանգեզուր TV-ի եթերում լուրերի հատվականը շարունակում է արտակարգ ռեժիմով իր աշխատանքը, բարև ձեզ։ Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերության Սյունիքի գազիֆիկացման և գազամատակարարման մասնաճյուղից տեղեկացանք, որ վնասվել է Կապան քաղաքը սնող գազատարը։ Կապան քաղաքում այժմ դադարեցված է գազամատակարարումը և ընթանում են վթարավերականգնողական աշխատանքներ։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Սյունիք մասնաճյուղում թեստավորման խնդիր չկա։ Հակահամաճարակային միջոցառումները պահպանելը ամենաարդյունավետ միջոցն է իրավիճակից դուրս գալու համար։ Նոյեմբերի 2-ի դրությամբ Կապանի բժշկական կենտրոնում համավարակից բուժում է ստանում 35 հիվանդ։ Սիսիանի բժշկական կենտրոնում 26 հիվանդներ կան նաև մարզի այլ բնակավայրերում։ 693 հոգի, այդ թվում այլ տեղերից եկած, բուժում է ստանում ամբուլատոր պայմաններում։ Մինչ այժմ մարզում գրանցվել էր 5 մահ։ Ցավոք նոյեմբերի 2-ին այդ թիվն ավելացավ ևս 3-ով։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, չնայած կորոնավիրուսային հիվանդության թվերի աճին, լոկդաունի դիմելու պատճառներ չի տեսնում։ Այս մասին լրագրողների հետ զրույցի ժամանակ ասաց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը. Եթե անցած փորձը ամփոփենք, եւ ոչ միայն Հայաստանի, նաեւ Վրաստանի, նաեւ հարևան երկրների, նաեւ եվրոպական երկրների, ես այս պահի դրությամբ կարծում եմ, որ նման օրակարգ չենք ունենալու, բայց իհարկե օգտվելու վարկից բոլորիս կոչ եմ անում, որ մեր կանխարգելիչ բոլոր միջոցառումները ինքնական պահպանենք, դա ամենաարդյունավետ լուծումն է այս իրավիճակից դուրս գալու համար։ Ազգային կենտրոնի Սյունիք մասնաճյուղի տնօրենը նշել է, որ Սյունիքում թեստավորման դժվարություն գոյություն չունի։ Բուժհաստատություններն ավելորդ չեն համարում տեղեկացնել, որ հիվանդանոցներում ընդունում են վարակված այն անձանց, որոնք բուժօգնության խիստ կարիք են զգում։ Հիվանդության աճած թվերը վկայում են, որ պատերազմական իրավիճակում մարդիկ կորցրել են զգոնությունը և լրացուցիչ դժվարություններ ստեղծել բուժհաստատությունների համար։ Այժմ շփման գոտում տիրող իրավիճակը ըստ պաշտպանության բանակի։ Նոյեմբերի 1-ին ժամը 20:30-ից 23:40-ն ընկած ժամանակահատվածում թեժ մարտեր են ընթացել Ադրբեջանա-Արցախյան ճակատային գծի հյուսիսարևմտյան հատվածում։ Մասնավորապես պաշտպանության բանակի 2 հանգուցային դիրքի ուղղությամբ ադրբեջանական կողմը վաշտի կազմով ձեռնարկել է հարձակում, որը միջդիրքային համար մարտերի արդյունքում բանակային ստորաբաժանումների կողմից կասեցվել է։ Թշնամին մեծ կորուստներով դիմել է փախուստի, փախչող հակառակորդը արգելափակվել է ձորերից մեկում և հայկական ուժերը ականանետային դիպուկ կրակով շարունակել են վերջինիս լիակատար ոչնչացման գործողությունը։ Նույն ուղղությամբ հակառակորդը ևս մեկ հարձակում է ձեռնարկել դասակի կազմով, որը նույնպես պաշտպանության բանակի կողմից ժամանակին հավաստանշվել ու ձեռնարկված գրագետ գործողությունների շնորհիվ կասեցվել է։ Մեր ստորաբաժանումները հետապնդել են փախչող թշնամուն և ոչնչացրել նրան։ Ներկապային ճակատային գծի տվյալ հատվածում օպերատիվ մարտավարական իրադրությունը լրիվությամբ գտնվում է պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Ինչպես ավելի ուշ տեղեկացրեց Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, 3 ժամ տևած գործողությունների ընթացքում հայկական կողմը զոհ չունի, վիրավորում է ստացել 1 զինծառայող։ Շուտապույտ ապաքինում նրան։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնից հայտնում են, որ նոյեմբերի 1-ի գիշերը եւ այսօր օրվա ընթացքում հակառակորդը շարունակել է կրակի տակ պահել Արցախի խաղաղ բնակավայրերը։ Իրավիճակը հատկապես Մարտունի և Մարտակերտ քաղաքներում, ինչպես նաև հարակից բնակավայրերում անհանգիստ է։ Ըստ հաղորդագրության, գրադի և Սմերչի կայանքներից խաղաղ բնակավայրերի ուղղությամբ արձակված հրթիռներից բացի, այստեղ կիրառվում է նաև ռազմական ավիացիա։ Տուժածներ չկան, մյուս բնակավայրերում համեմատաբար իրավիճակը հանգիստ է։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հրապարակել է թշնամու կորուստների վերաբերյալ վերջին տվյալները։ Ըստ այդմ, ընդհանուր առմամբ խոցվել է 249 անոթաչու թրչող սարք, 16 ուղաթիր, 25 ինքնաթիր, 675 զրահատեխնիկա, 6 տոս, իսկ սպանվածների թիվը հասել է 7050-ի։ Ադրբեջանի զինված ուժերը այս ընթացքում թիրախավորել են նաև Արցախի և Հայաստանի Հանրապետության զինվորական և քաղաքացիական ենթակառուցվածքները, որի հետևանքով Գեղարքունիքի մարզում զոհվել է 2 անձ, Արցախում 45, վիրավորվել 141 հոգի։ Արցախի պաշտպանության բանակի հասարակայնության հետ կապերի բաժնի նախկին պետ Սենոր Հասրատյանը Facebook-յան էջում տեղեկացրել է, որ հակառակորդը մարտական գործողություններում դրսևորում է որոշակի պասիվացում։
Մարտական թատերաբեմի վերածված Արցախում այս օրերին նկատվում է հակառակորդի կողմից վարվող գործողությունների աստիճանական պասիվացում, ինչն ամենևին չի նշանակում, որ թուրք-ադրբեջանական հայաջինչ ծրագրերը նահանջ են ապրում։ Անհերքելի է փաստը, որ պատերազմի սկզբնական շրջանում ճշնամական ալյանսն օգտվելով հայկական կողմի հանդեպ ունեցած մարդկային ու նյութական գերազանցությունից մեծ կորուստների գնով կարողացավ ռազմաճակատի որոշ հատվածներում հասնել որոշակի հաջողությունների, սակայն հետագա օրերին նույն սերընթացությամբ զարգացնել այդ ձեռքբերումները այլևս անզոր է։ Բաքու-Անկարա ռազմական դաշինքի պլանը այն է կայծակնային հարվածով կոտրել հայկական զորքերի դիմադրությունը և հաշված օրերի ընթացքում լուծել Արցախի բռնազավթման խնդիրը կրախի մատնվեց։ Արդեն իսկ ակնհայտ է, որ պատերազմը մտել է տևական փուլ, իսկ դա նշանակում է, որ հակառակորդի ակնկալած հեշտ հաղթանակը ոչ միայն ապագա չունի, այլև կատարվելու է ճիշտ այն, ինչ տեղի է ունեցել Արցախյան առաջին պատերազմի արդյունքում։ Պարզապես մեզ անհրաժեշտ է եւս մի քիչ համբերություն եւ մարտնչող հային հատուկ դիմադրողականության ոգի եւ ամեն ինչ լավը լինելու։ Գրել է Սենոր Հասրատյանը։ Նոյեմբերի 3-ին Միացյալ Նահանգների քաղաքացիները նոր նախագահ կընտրեն։ Ամեն ընտրությունից առաջ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածուները հայկական ընտրազանգվածին բազում խոստումներ են տալիս, բայց ընտրվելուց հետո մոռանում այդ մասին։ Ինչպես կլինի այս անգամ, պարզաբանում են փորձագետները։ Միացյալ Նահանգներում նոյեմբերի 3-ին նախագահական ընտրություն է։ Այդ կապակցությամբ միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը Facebook-յան էջում գրառում է կատարել, որ վաղը ամերիկացիները կնախանշեն իրենց պետության և համաշխարհային քաղաքականության առաջիկա 4 տարվա ուղենիշը։ Վաղն ամերիկացիները նախագահ կընտրեն։ Պատերազմի սկզբից ի վեր Facebook-ում գրառումներ այս թեմայով չեմ արել։ Հիմնականում Twitter-ում եմ գրում, բայց այսօր բացառություն կանեմ։ Ինչ շատ են հարցնում, թե ով ավելի լավ նախագահ կլինի հայերիս համար։ Կարծում եմ կլինի նա, ում հետ ինքներս կկարողանանք նախաձեռնել օրակարգ, որն այսօր չկա։ Թրամփի վարչակազմի հետ մեր աշխատանքը մեկ բառով կգնահատեմ տապալված։ Եթե հարաբերությունների զարգացման համար որևէ ներդրում չես արել, ապա արդյունքն էլ պետք է լինի այնպիսին, ինչպիսին կա։ Կանխատեսում չեմ անում, բայց համարյա վստահ եմ, թե ով է հաղթելու պատմականորեն մեզ համար այս ծանրագույն պայքարում։ Հիմա միայն կնշեմ, որ Բայդենը միջինը 8.5%-ով ավելի բարձր վարկանիշ ունի։ Ընտրահամակարգի առանձնահատկությունը հաշվի առնելով popular vote-ի և electoral college-ի միջև տարբերություն կարող է լինել, և նախնական թվերը կարող են չարտահայտել վերջնական արդյունքը։ Միաժամանակ 2020 թվականի առաջին 6 ամիսներին Թրամփին հաղթանակն ավելի հեշտ կտրվեր, սակայն այսօր իրավիճակ է փոխվել։ Ամերիկացիներն էլ են փոփոխություններ ուզում։ Ինչև է, սպասվում են բարդ ընտրություններ, քաղաքական ցնցումներ և հետ ցնցումներ։ Ամերիկացի փորձագետ Սթիվեն Քուքը հայտարարել է, որ Ջո Բայդենի նախագահ ընտրվելու դեպքում Թուրքիան կարող է զգալի փոփոխություններ ակնկալել ամերիկացիների հետ հարաբերություններում։ Ըստ նրա, ընտրվելու դեպքում Բայդենը շեշտը դնելու է օրենքի գերակայության վրա, ինչը Թուրքիայի համար զգալի բացասական հետևանքներ կարող է ունենալ։ Բայդենը կոչ դիրքորոշում կորդեգրի ԱՄՆ-ի դաշնակիցների նկատմամբ, և եթե հաշվի առնենք Միացյալ Նահանգների հետ Թուրքիայի արտաքին և ներքին քաղաքականության հետ կապված խնդիրների երկար ցուցակը, ապա Թուրքիան հնարավորություն ունի այդ երկրներից մեկը դառնալ։ Առաջին բանը, որ պետք է անի Բայդենի նոր վարչակազմը, Թուրքիայի նկատմամբ քաղաքականության համապարփակ վերանայումն է։ Թուրքերը պետք է որոշ զիջումների գնան և քայլեր ձեռնարկեն Բայդենի վարչակազմի հետ ընդհանուր եզրեր գտնելու համար։ Թրամփի վերընտրվելու դեպքում ԱՄՆ-Թուրքիա հարաբերություններում փոփոխություններ տեղի չեն ունենա, ինչը Էրդողանին լրացուցիչ համարձակություն կտա իր ագրեսիվ քաղաքականության մեջ։ Ամերիկյան հայտնի Bloomberg պարբերականն իր վերլուծական հոդվածում անդրադառնալով Ջո Բայդենի ընտրվելու հնարավորությանը եզրակացրել է, որ Իրանի նկատմամբ պատժամիջոցները թուլացնելու դեպքում իրանական նավթը կարող է ճաշճացնել համաշխարհային շուկան։ Գառնանից սկսված կորոնավիրուսային սահմանափակումներից հետո նավթի գներն այժմ ամենացածր մակարդակի վրա են։ Համավարակն առաջվապես ճնշում է գործադրում նավթի շուկայի վրա, բայց այժմ արդեն լրացուցիչ գործոն է առաջ եկել։ Աճող հավանականությունն առայն, որ երկրի նախկին փոխնախագահ Ջո Բայդենը կընտրվի ԱՄՆ նախագահ և կթուլացնի պատժամիջոցներն Իրանի նկատմամբ։ Եթե նախագահ Դոնալդ Թրամփի սահմանած և վերջերս խստացրած տնտեսական պատժամիջոցները Իրանի նկատմամբ թուլացվեն, դա դուր
կբացի օրական ավելի քան 2 միլիոն բարել իրանական նավթի արտահանման համար։ Նախկինում Էժան նավթն ամերիկացիների համար մաքուր շահույթ էր, բայց այժմ, երբ ԱՄՆ-ն արտահանում է գրեթե այնքան նավթ, որքան ներկրում է, իրավիճակը փոխվել է։ Բացի այդ, պետք է հաշվի առնել, որ Սաուդյան Արաբիայից եւ Պարսից ծոցի երկրների համար Էժան նավթը կորուստ է։ Այսօրվա գները շատ ավելի ցածր են, քան նրանց անհրաժեշտ է իրենց կառավարությունների ծախսերը հոգալու համար։ Նախագահական ընտրությունների ֆոնին Միացյալ Նահանգների հայկական համայնքը շարունակում է բողոքի ցույցերը ադրբեջանա-թուրքական ագրեսիայի դեմ, այդ թվում ադրբեջանի հյուպատոսության առաջ և ղեկավարությունից պահանջում առարկայական օգնություն և Արցախի անկախության ճանաչում։ Ով էլ ընտրվի նախագահ, հայությունը ուրախ կլինի ամեն մի օժանդակության համար, սակայն պատմությունը մեզ բազմիցս ապացուցել է, որ հույսներս պետք է դնենք ինքներս մեզ վրա։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մարդու իրավունքների եվրոպական դատարան լրացուցիչ ապացույցներ է ներկայացրել ադրբեջանական զինված ուժերի կողմից մարդու իրավունքների կոպիտ խախտումների վերաբերյալ։ Այս մասին հայտնում է մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը։ Կառավարությունը պատրաստակամություն է հայտնել պահպանել հումանիտար հրադադարի մասին համաձայնությունը, որը ձեռք է բերվել կողմերի միջև հոկտեմբերին ռազմագերիների և դիակների փոխանակման նպատակով։ Հաշվի առնելով ռազմագերիների կյանքին սպառնացող վտանգը, կառավարությունը եվրոպական դատարանին խնդրել է ադրբեջանի կառավարության նկատմամբ, որպես կոնվենցիայի բարձր պայմանավորվող կողմ, կիրառել հետևյալ միջոցները։ Կոնվենցիայով, ինչպես նաև 1949 թվականի օգոստոսի 12-ի Ժնևյան 3-րդ և 4-րդ կոնվենցիաներով և միջազգային մարդասիրական իրավունքի բոլոր կիրառելի կանոններով նախատեսված պարտավորությունների ելնելով ծեռնպահ մնալ ռազմագերիների եւ քաղաքացիական այն անձանց նկատմամբ, որոնք հայտնվում են ադրբեջանական ուժերի ենթակայության տակ, նվաստացուցիչ վերաբերմունք, խոշտանգումներ, կամայական մահապատիժ, ինչպես նաեւ այլ արգելված վարքագիծ ցուցաբերելուց, հայ զինվորների դիակները խեղելուց։ Տեղեկատվություն ներկայացնել ռազմագերիների թվի, անունների եւ ներկայումս պահվող ռազմագերիների վերաբերյալ, ինչպես նաեւ մանրամասներ նրանց բժշկական վիճակի եւ բժշկական անձնակազմի կողմից զնության ենթարկված լինելու վերաբերյալ։ Վարձկանները Արցախի դեմ պատերազմում Զինուժ Մեդիան նոր տեսանյութ է հրապարակել։ Նախորդին Արցախի պաշտպանության բանակը հայտարարեց ևս մեկ սիրիացի վարձկանի գերեվարման մասին։ Կարելի է վստահաբար պնդել, որ դա վերջին նման դեպք չէ։ Մարտական գործողությունների տեղայնացմանը զուգահեռ ադրբեջանական բանակը ստիպված է հարձակման անցնել փոքր խմբերով, հիմնականում դիվերսիոն նշանակության։ Եվ որպես կանոն այդ խմբերի մեծ մասը կազմված է լինում հենց վարձկաններից, որոնք նմանատիպ մարտական փորձ ունեն արդեն Սիրիայից և Լիբիայից։ Բնական է, որ ժամանակի ընթացքում նրանցից ինչ-որ քանակություն հայտնվելու է Արցախի բանակ ձեռքում։ Երկուսն արդեն կան և նրանք տվել են բավարար տեղեկություններ վարձկանների հավաքագրման, միջանկյալ գոտիներում կենտրոնացման և Ադրբեջան տեղափոխվելու լոգիստիկ սխեմաները հասկանալու համար։ Պատկերացնելու համար, թե ինչ է նշանակում վարձկանների գործոնը Թուրքիայի իշխանության համար, ընդամենը նշենք, որ բաց աղբյուրներում առկա տեղեկատվությամբ Անկարան այդպիսի 29 խմբավորում է ֆինանսավորում, դրանցից յուրաքանչյուրն ունի իր առանձին նշանակությունը գործողության գոտին։ Բայց նրանց բոլորին միավորում է թուրքական իշխանության վերահսկողության տակ գտնվելն ու հենց Անկարայից հրամաններ ստանալն ու կատարելը։ Հիմնական խնդիրներից մեկը, որ դրված է այդ խմբավորումների առջև, դա Սիրիայի քրդաբնակ շրջաներում ակտիվ մարտական գործողություններ իրականացնելն է, որոնց արդյունքում քրդերը կամ կոչնչացվեն, կամ էլ ստիպված կլինեն հեռանալ։ Փաստացի Թուրքիան հենց վարձկանների միջոցով է փորձում լուծել քրդերից ազատվելու խնդիրը։ Ընդ որում, հաշվի առնելով, որ վարձկանները հավաքագրվում են հիմնականում ծայրահեղ աղքատ շրջաններից, որտեղ ընդհանրապես աշխատանք չկա, ապա թուրքական իշխանությունների համար չափազանց հեշտ է դառնում քիչ թե շատ անկալելի գումարի դիմաց անհրաժեշտ քանակությամբ վարձկաններ հավաքագրելը։ Այս առումով Ադրբեջանի հետ կապված առաջարկն ակնհայտորեն տարբերվում է, քանի որ նույն Սիրիայում կռվելու համար սիրիացի վարձկանների ամսական վարձատրությունը երբեմն $50-ից անցնում։ Մինչդեռ Արցախում գերեվարված սիրիացի վարձկաններին $2,000 էին խոստացել։ Ամեն ամիս գառնեն $2,000։ Երկու վարձկանների հայտնած տվյալներից ակնհայտ է դառնում, որ Ադրբեջան մեկնելու առաջարկը սիրիական շրջաներում տարածում են առավելապես Սուլթան Մուրադ, Համզայի դիվիզիա, Սուլեյման Շահ և մի քանի այլ խմբավորումների էմիսարները։ Առաջարկությունն ընդունողներին հավաքում են կենտրոնացման շրջաններ։ Առաջին Գերու պարագայում դա Քիլիս քաղաքն էր, որը գտնվում է Սիրիայի և Թուրքիայի սահմանին։ Այստեղ նրանց բացատրում են իրենց անելիքը, քննարկում պայմանները, բաժանում խմբերի, հիմնականում 250 հոգանոց։ Մի քանի օր անց ցամաքային տրանսպորտով իրականացվում է խմբերի
բոմբերի տեղափոխումը օթանավակայան, որտեղ առանց որևէ ստուգումների թուրքական ոստիկանության անմիջական վերահսկողության ներքո խմբի անդամներին բարձրացնում են ինքնաթիռ եւ թուրք զինվորական պատասխանատուների հետ միասին ուղարկում Ադրբեջան։ Ադրբեջանում արդեն վարձկանների խմբերին տեղավորում են հատուկ առանձնացված զորամասերում, վերցնում բոլոր փաստաթղթերը, տրամադրում ադրբեջանական, որպես կանոն այդ երկրից սահմանապահ ծառայության համազգեստ, զինում, կցում անհրաժեշտ տրանսպորտային միջոցները, նշանակում հրամանատարներ, հիմնականում հավաքագրած խմբավորումների կազմից եւ նշված օրն ուղարկում մարտական առաջադրանքի։ Այլևս ակնհայտ է եւ անհերքելի, որ այս գործընթացն իրականացվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության անմիջական վերահսկողությամբ։ Դա մանրամասն մտածված մեխանիզմ է, որը գործում է պատերազմի ողջ ընթացքում, յուրօրինակ հոսկագծի պես։ Մասնավորապես, հետևելով օթային փոխադրումները վերահսկող ինտերնետ հարթակներին, կարելի է պարբերաբար տեսնել, օրինակ, չվերթներ Լիբիայից Թուրքիա, այնուհետև Թուրքիայից Բաքու։ Դրանք իրականացվում են մինչև հիմա էլ, վերջինը հենց այսօր։ Հետևաբար վարձկանների հավաքագրման ու Արցախի դեմ պատերազմի այս բացահայտ հանցավոր գործունեությունը, որը նաև ծայրահեղ վտանգներ է պարունակում ողջ տարածաշրջանի համար, այլևս վերացվել է բնականոն մի երևույթի։ Եվ ստացվում է մի իրավիճակ, երբ պաշտոնական Անկարան և Բաքուն իրենց հանցավոր գործողություններով խնդիր են ստեղծում ոչ միայն Արցախի, այլև ողջ տարածաշրջանի համար, այն վերածելով ահաբեկչական խմբավորումների գործունեության նոր հարթակի։ Արցախի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած պատերազմում Ադրբեջանին եւ Թուրքիային սանձելու պահանջով Միացյալ Նահանգների դեսպանատան դիմաց Երևանում ժամանակավորապես ապաստանած արցախցի կանայք կրկին խաղաղ ցույց անցկացրին։ Ակցիայի մասնակիցները նշեցին, որ իրենք 10 օր առաջ նամակ են հղել դեսպանատանը, սակայն պատասխան չեն ստացել, իսկ այժմ հանդիպում են պահանջում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսիի հետ։ Մեր նախաձեռնության երկրորդ ցույցն է Միացյալ Նահանգների դեսպանատան առաջ։ Մենք 10 օր սպասում էինք մեր առաջին նամակի պատասխանին, որն այդպես էլ չստացանք, ու հիմա նորից հանդիպեցինք դիվանագիտական բաժնի պատասխանատուի հետ եւ նշեցինք, որ սպասում ենք Տիկին Թրեյսիի հետ հանդիպմանը։ Մեր օրակարգը նույնն է. Միացյալ Նահանգները, որպես ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր, պետք է հրադադար պարտադրի Ադրբեջանին սանձի Թուրքիայի Ադրբեջանին աջակցելու համար եւ պետք է ՆԱՏՕ-ն պատժամիջոցներ կիրառի Թուրքիային սանձելու համար, ասացին ակցիայի մասնակիցները։ Կանայք որոշեցին մնալ դեսպանատան առջև այնքան, մինչև կստանան իրենց պատասխանը։ Նմանատիպ ակցիա տեղի ունեցավ նաև Հայաստանի Հանրապետությունում ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, երբ նույն պահանջով խաղաղ ակցիայի մասնակիցները փակել էին գրասենյակի ելքն ու մուտքը։ 2021 թվականի պետական բյուջեով պարգևատրումների համար նախատեսված է 18 միլիարդ 825 միլիոն դրամ, չհաշված քաղցարայողների համար նախատեսվածը։ Իսկ այս ցուցանիշը 21 եւ ավելի տոկոսով գերազանցում է նախորդ տարվան։ Այս մասին 2021 թվականի բյուջեի նախագծի քննարկման ժամանակ դիմելով նախագիծը ներկայացնող ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանին ասաց Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավոր Արկադի Խաչատրյանը։ Այս նոր իրողություններով պայմանավորված կառավարությունն արդյոք մտադիր է վերանայել սա, թե այս թիվը նույնությամբ մնալու է, հարցրեց падգամավորը։ Ի պատասխան նախարար Ջանջուղազյանն ասաց. Մենք բազմիցս առիթ ունեցել ենք այդ հարցին անդրադառնալու, անվանումը դժվար է ասել, որ արտահայտում է բովանդակությունը, որովհետև մենք ըստ էության այս լուծումը ներկայացրել ենք որպես միջանկյալ այնքան ժամանակ, քանի դեռ պետական կառավարման համակարգի բարեփոխումը չի հասել իր տրամաբանական ավարտին եւ չի գտնվել լուծումը ծանրաբեռնվածության բաշխման եւ աշխատանքի վարձատրության համարժեք համակարգի։ Իսկ մինչ այդ սա ժամանակավոր լուծում է, ասել է նախարարը։ Լեռնային Ղարաբաղում սկանդինավյան խաղաղապահներ տեղակայելու Միացյալ Նահանգների առաջարկած գաղափարը պետք է համաձայնեցվի հակամարտող կողմերի հետ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Անհրաժեշտ է ամերիկացիներին հարցնել, թե որտեղից են այդ առաջարկներն ու գաղափարները։ Հնարավոր մեխանիզմների բոլոր անհրաժեշտ չափորոշիչները պետք է համաձայնեցվեն հակամարտության կողմերի հետ խորհրդակցությունների ժամանակ, հայտարարել է փոխարտ գործնախարարը։ Հարցին, թե ռուսական կողմին հայտնի է այդ գաղափարը, Ռուդենկոն պատասխանել է, որ հայտնի է միայն այն, ինչ ասել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայենը։ Իրանը կրկին լուրջ մտահոգություն է հայտնել երկրի հյուսիսային սահմաններում ահաբեկիչների ներկայության առնչությամբ, այս մասին ասել է Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խադիբզադեն ամեն շաբաթյա ասուլիսի ժամանակ։ Իրանի փոխարտ գործնախարար Սեյեդ Աբաս Արախչին տարածաշրջանային այցերի ժամանակ զգուշացրել է երկրի հյուսիսային սահմաններին ահաբեկիչների ներկայության մասին։ Մենք մինչ այժմ էլ անհանգիստ ենք այդ հարցի կապակցությամբ, ասել է Խադիբզադեն եւ հավելել, որ Իրանը այդ հարցում ոչ մեկի հետ հաշվի չի նստելու։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել։ Խաղաղություն մեր սահմաններին։